Ասեմ, որ իմ որդին էլ, եթե զրահաբաճկոն ունենար, նավուղ չկմնար, չկար զրահաբաճկոն։ Կարեն Միրզոյանը 18-ամյա որդու զոհվելուց հետո փորձում էր պատասխանատուներին փնտրելու նրանց մեղադրյալի աթոռին տեսնել, բայց հետո հասկացավ, խնդիրը համակարգային է ու մեղավորները մեկը կամ երկուսը չեն։ Ուզում էի դատի տալ, հայտարարեցի նույնիսկ, որ պատասխանատուներին դատի եմ տալու, բայց հետո տեսա, որ ինքան մարդ կա դատի տալու, առնվազն երկու նախագահ, մի քանի պաշտպանության նախարար, զորամիավորումների հրամանատարներ։ Զրահաբաճկոնների ու սաղավարտների անհրաժեշտության մասին տղան ու ծառայակիցները բարձրաձայնել են, հատկապես երբ դրանց բացակայության պատճառով պատերազմի ամենաթեժ պահերին ընկերներն էին զոհվում։ Անգամ դրանից հետո տղաներն առանց տարական պաշտպանության էին, պատմում է հայրը։ Ինքը հետանում էր ծառայում, տեսել են, որ բարյակթարները մեծ վնաս են ասցնում, տղերքը զոհվում են, դիմել են իրենք զրահաբաճկոն ստանալու համար։ Իրենց պատասխանել են, որ ձեզ զրահաբաճկոն չի հասնում։ 57-ամյա տղամարդը մտածում է, անգամ եթե պաշտպանական տարական կառույցներ լինեին առաջնագծում, տղան միգուցե ողջ լիներ, եթեների շարքը շատ է։ Խնդիրների մասին որդու բանակ զորակոչվելու հենց առաջին օրվանից է իմացել, մինչ այդ բանակի մասին պատկերացումները կատարյալին մոտ էին։ Արատների մի փունջ են կազմում, որոնք համակարգային էին և այո, չէին կարող առաջ գալ ընդամենը կես տարվա մեջ, մի տարվա մեջ, դրա համար առնվազն 2 տասնամյակ էր պետք։ Որ բանակում բավարար թվով զրահաբաճկոններ ու սաղավարտներ չեն եղել, օրեր առաջ խորհրդանի ամբիոնից վարչապետը հայտարարեց։ Այս մասին Նիկոլ Փաշինյանն ավելի վաղել էր խոսել։ Ես ձեզ ասում եմ, ես առաջին անգամ պատերազմի մեկնարկից մի քանի օր հետո եմ իմացել, որ մեր բանակում կա սաղավարտի և զրահաբաճկոնի խնդիր։ Իսկ թե ինչու դրա մասին ինքը տեղյակ չէր, կառավարության ղեկավարը ելույթի ընթացքում չպարզաբանեց։ Այս հայտարարությանը հաջորդեց պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի արձագանքը։ Նախկին բարձրաստիճան պաշտոնյան, որը կես տարուց ավելի է կալանավորված է անպիտան հրթիռների գործով, հայտարարության տեքստում ակնարկել էր, Փաշինյանը տեղյակ է եղել խնդրից։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպառազինության և ռազմական տեխնիկայի ներառյալ սաղավարտների ու զրահաբաճկոնների պահանջարկը մանրամասն ներկայացված են սպառազինությունների և ռազմական տեխնիկայի զարգացման ծրագրում, որը վերջին անգամ վերահաստատվել է կառավարության կողմից Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման ժամանակ։ Սպառազինության զրահաբաճկոնների սաղավարտների գնումների նկատմամբ, եթե խորհրդարանական լուրջ վերահսկողություն լիներ, իրավիճակն այլ կլիներ։ Համոզված է Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի տնօրեն Սոնա Այվազյանը։ Ազգային ժողովը ամբողջությամբ այդ ինֆորմացիային կարող է տիրապետել, ունի այդ գործիքակազմը և պետք է ու կարող է պահանջել գործադիրից և ստանալ այդ ինֆորմացիան։ Թե ինչ է արվում, ցավոք մենք չգիտենք։ Թե կոնկրետ ով և որտեղ է թերացել, ով է մեղավոր, հստակ ասել հնարավոր չէ, ասում է Այվազյանը, նկատելով բանակի մասին տեղեկատվությունը փակ է, իսկ եզրահանգումների համար որոշակի տեղեկություն է պետք։ Մի բան մենք հստակ ենք պահանջում, որ կա որոշակի ինֆորմացիա, որ պետք է հասանելի լինի, և օրինակ նույն ապրիլյան պատերազմի քնիչ հանձնաժողովի եզրակացությունը, որը բազմիցս խոստացվել է, որ դա պետք է կարող է որոշ հատվածներով, հա, առնվազն հրապարակային դառնա հասարակական կազմակերպությունների համար, ինչը չի արվել։ Ոնց է ստանում այ 20 քանի օր ծառայած երեխուն առաջին գիծ նպիտի գոնե տիրապետի, չէ՞, այդ թնդանոթը ոնց են կրակում, այսինքն տանում ես զովի էլի։ 18-ամյա ավակ որդուն 44-օրյա պատերազմում կորցրած Կարեն Միրզոյանը որդու մահվան պատճառների շատ պատասխաններ այս ընթացքում է գտել։ Իսկ նման պատմություններ, որ պաշտպանական կառույցների անհրաժեշտ պարագաների բացակայության ու սխալ հրամանների պատճառով շատ զոհեր են եղել, մեկը կամ երկուսը չեն։ Որից մեկը պիտի պատասխան տա դրա համար, այնպես չի, որ դա վիճակագրություն է։